Պարոն Մինչև ելույթը խնդրում եմ Նիկոլ Փաշինյանը այն օրը հարցադրում արեց թե Արցախ ումից է ինքնորոշվել ու 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման հետ կապված մինչև ելույթը նախ Իզվեստիա թերթն է որտեղ Ալմաթայի հռչակագիր է տպել Պրավդան չի հատուկ Իզվեստիան են վերցրել որտեղ Գերագույն խորհրդի պաշտոնաթերթը դա էր եւ այդտեղ էին փաստաթղթերը հարաբերակվում դեկտեմբերի 1-ի 89 թվականի Փաստաթուղթը խորհրդային միության տարածքում երկու հանրապետությունների հարաբերությունների արդյունքում է, որ դեկտեմբերի 1-ի հռչակագրով հայտարարությամբ Գերագույն խորհրդի որոշմամբ Լեռնային Ղարաբաղը ընդգրկվել է Հայաստանի Հանրապետության խորհրդային հանրապետության կազմում։ Ինչ վերաբերվում է Արցախը 91 թվականի սեպտեմբերի 2-ին։ Ուրեմն 90 թվականի ապրիլին Խորհրդային միության սահմանադրության 72-րդ հոդվածը, որը սահմանում է, որ ամեն հանրապետություն կարող է խորհրդային միությունից դուրս գալ, քանի որ խրթին էր հարցը, խորհրդային միության օրենք ընդունվեց այդ կարգավորումների, որի 6-րդ կետը ասում է, որ հանրապետությունը կարող է հանրաքվեով դուրս գալ, բայց 3-րդ կետը, որը շատ ավելի առաջ է բերված, ասում է, եթե կան ինքնավարություններ կամ հավաքականություններ, նրանք առանձին են որոշում կայացնում եւ մնում խորհրդային միության կազմում։ 91 թվականի օգոստոսի 30-ին, երբ Ադրբեջանը վերականգնեց իր անկախությունը, դրա հիման վրա, բայց քան որ հանրաքվե չէր անում, այս հռչակագրով արդեն իր անկախությունն էր հռչակում, դրա հիման վրա Լեռնային Ղարաբաղում սեպտեմբերի 2-ին հատուկ հռչակագրով Հանրապետություն հրճակեցին, հղում են արել Խորհրդային միության սահմանադրության 74-րդ կետը, Խորհրդային միության օրենքը այդ հանրաքվեների Խորհրդային միության կազմից եւ դրանով կարգավորել են Խորհրդային միության ժամանակ հանրապետության հրճակումը, որը արդեն դեկտեմբերի 10-ին 91 թվականի հանրաքվեով արդեն սեփական անկախություն են հրճակել։ Ես էլ եմ ավելացնում Ռոբերտ Քոչյանի «Կյանք եւ կռիվ» գրքից գիրք նվերել օրը անցել է, թե չամբոշ գիրքը կտա, երկու էջն է, որտեղ Ռոբերտ Քոչյանը, որպես մասնակից դրա, նկարագրում է, թե ինչպես եղավ։ Քանի որ պատմական թղթերից էր, օրերս լրագրող Գառնիկ Զաքարյան կա լրագրող, շատ հայտնի լրագրող է, հրապարակել էր Facebook-ում, տպագրել էր Նիկոլ Փաշինյանին վերագրվող մի հոդված, բայց շատ շատերը հարցականի տակ էին դրում, ասում էին, աղբյուրը չկա, իրականում կա, Փաշինյան կետ, Կոմ կայքն է, որը հիմա հասանելի չի, սա էլ եմ կծում, որտեղ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ 2009 թվականի մարտի 26-ի մի հոդված է, շատ կարճ հատված, Վրաստանի պատերազմից հետո, Վրաստանի նախորդ տարվա ամրանահավոր ուղղակի ահավոր հարված ստացավ, եւ սա այն դեպքն է, երբ իշխանությունը պետք է ունենա բավարար պետականասիրություն, իր վրա վերցնելու հարվածը, պարտության պատասխանատվությունը, սա այն դեպքն է, երբ իշխանությունը իրեն պետք է պարտված ճանաչի հայրենիքի պարտվածի պիտակից փրկելու համար, մանավանդ որ հենց Վրաստանի գործող իշխանությունն էլ այդ պարտականության թիվ 1 պատասխանատուն է։ Եթե Սահակաշվիլին մնա իշխանության ղեկի նախորդ տարվա պատերազմի պարտությունը դրա բարոյահոգեբանական հետևանքները ծառանալու են Վրաստանի վրա, իսկ եթե Սահակաշվիլին հեռանա, այդ պարտությունը կծառանա նրա անձի, նրա թիմի վրա, բայց երկիրը կազատվի այդ մղձավանջային զգացողությունից, համենայն դեպս նոր կյանք սկսելու, նոր երան ձևավորելու հնարավորություն կստանա։ Այսքանը խնդրում եմ, այս ամբողջ թղթադրարը հետո Նիկոլ Փաշինյանին փոխանցեք։ Հիմա կարող եմ ելույթ սկսել։ Ժամը կվերականգնեք։ Հա, բայց այդ փաստաթղթերն էի տալիս Նիկոլ Փաշինյանին։ Չէ, դա ելույթ չէ, դա ուղղակի խորհրդատվություն էր անվճար։ Որ տենց ամեն օր ուզենակ բերեք տենց տարբեր թերթերից մեջբերումներ։ Մի քիչ ավել կպահեմ ժամանակը։ Խնդրեմ, համեցեք։ Ներկայիս մեկամյա հաշվետվությունը իրականում հաշվետվությունը Նիկոլ Փաշինյանի նրա նախարարների, լինեն նախարարներ, որ այստեղ նստած են, լինեն նախարարներ, որ չգիտեն կուր են, լինեն նախարարներ, որ հիմա բանտարկության մեջ են։ Մի քանի օրից լրանում է Նիկոլ Փաշինյանի վարչապետի պաշտոնը ստանձնելու 5 տարի։ Ու ակամա ցանկանում է զուգահեռներ տանել 2018 թվականի Նիկոլ Փաշինյանի եւ 2023-ին այս դահլիճում նստած Նիկոլ Փաշինյանի։ 18-ին, որ քարվաճարի
Նոր նոր սարքված ճանապարհին բացված ռեստորանում ՀԴՄ կտրոն չտալու հարցը դարձրեց համազգային խնդիր եւ հիմա որ այլևս քարվաճարի մասին չխոսե 18 թվականի Նիկոլ Փաշինյանի որը ուղղաթիռը դարձրել էր օթային երթուղային տաքսի եւ գրեթե շաբաթը մեկ Արցախ էր մեկնում գոռում Արցախը Հայաստանն է եւ վերջ թե հիմա որ քաղաքական մեծամասնությունը ցույլ չեն տալիս Արցախի հանրապետության անունը ասել 18 թվականին ազատ քաղաքով զբոսնող շրջող Նիկոլ Փաշինյանի, թե այսօրվա Նիկոլ Փաշինյանի, որտեղ ամեն քայլափոխի անվտանգության աշխատողները նստած են։ Սա է 5-ամյա գործունեությունը, բայց ես անդրադառնում եմ միայն 2022-ին։ Իրականում 2022-ի գործունեության համար այս երկու լուսանկարները բավական կլինեին։ Ազատ գյուղում այս հյուղակը հրդեհված, որ խլեց մեր 15 տղաների կյանք եւ տեղ համայնքը որտեղ տեղի քթի տակ ադրբեջանցիները ամրաշինական աշխատանքներ են անում։ Այսօր անդրադառնալու եմ անվտանգային բաժնին, ելույթը շատ երկար էր, հետո կհրապարակեմ, շատ հարցերի ցավոք չեմ կարող անդրադառնալ Փակնիստում պատգամավորների մասնակցությամբ անվտանգության խնդիրների հետ կապված մանրամասն զեկույց ներկայացրելը։ Նախ կառավարության հաշվետվության մեջ Անվտանգություն բաժինը կազմված է շատ փնթի եւ հպանցիկ։ Սուրեն Պապիկյանը նեղացավ հանդա ժողովում նիստում իմ ասածից, բայց այդպես է, որտեղ կետերի մեջ տարբերություններ են հետ ու առաջ գրած եւ այլն։ Եզակի բաժինը կառավարության հաշվետվության մեջ, որ միանգամից քննադատաբար է վերաբերում ու ամենահետաքրքիրը բանակի մասին խոսելուց միանգամից քրեական ենթամշակույթի տասնամյակների տարածվածությունը եւ այլն։ Ու այստեղ արժե նորից առաջնից պարբությունը կրկին ու կրկին իշխանության սիրած թեման է գալիս 50-ից ավել հայրենիքի դավաճան պաշտպանության հանձնաժողովում Փակնիստում իշխանական պատգամավորներն են անգամ ասել որ մարդուն դավաճանության մեջ մեղադրել են վերջում արդարացրել են հիմա բարձր պաշտոնի է դավաճանության թեմային դեռ կանդրադառնանք 2021-ի կառավարությունը իր ծրագրով պատասխանատվություն էր վերցնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ այլն եւ այլն կատարումը 2023-ին 0 սեպտեմբերյան ապա նաեւ Գորիսի տեղ գյուղի դեպքերը ցույց տվեց որ այս կառավարությունը ի վիճակի չի եղել պաշտպանել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը դրա մասին շատ ենք խոսել դրա մասին շատ է խոսվել նաեւ Փակնիստերում ենք խոսել 2022 թվականի ապրիլի 25-ին մեր գործընկեր Աննա Գրիգորյանը ահազանգում էր ներքին հանդ գյուղում թուրքը եկել նստել ամենավերևը։ Պաշտպանության նախարարությունը ինչ արեց, փոխանակ հարցը լուծեր, սկսեցին արդարանալ, բայց գիտեք ձմեռն էր, թուրքը գնացել էր հետ այդ իրանց պոստնա, արդյունքում ներքին հանդի այդ պոստի պատճառով 3 կոմիտե շրջափակված է։ Ներքին հանդի բնակիչը սեփական ազգականին իր գյուղի գերեզմանոցում չի կարողանում թաղի։ Կատարողականում այլևս ոչ մի խոս, թե կառավարությունը ինչպես է ապահովել իր համանդրական պարտականությունը երկրի տարածքային ամբողջականության։ Փոխարեն գրել է, որ խաղապահների բրիգադում Ամերիկայի ներկայացների հետ զառ ուսումնական կենտրոն է բացել։ Կառավարությունը առաջին իսկ օրվանից խոսում էր բանակի բարեփոխումների հայեցակարգի մշակման մասին։ Մինչև հիմա չկա դա։ Առնվազն չի հրապարակված։ Փոխարենը 2 տարի հետո միայն 23 թվականի հունվարին է բանակի բարեփոխումների հետ կապած զարգացման ծրագիրը եւ սպառազինությունների ձեռբերման ծրագիրը միայն 2023 թվականին է հաստատվել հունվարի 27 կարծեմ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ 2 տարի պատերազմից հետո 2020 մի ուրիշ թե կառավարությունը 21-ից հայտարարում է որ սահմանապահ զորքերին հերթով հանձնելու են առաջնագծի վերահսկողությունը Սուրեն Պապիկյանին հարցում 26 թվականից մինչև հիմա ինչքան է ավելացել սահմանապահ զորքերի առկայությունը ասում է 0 ինչ 21-ին եղել է այդպես էլ 21-ից հետո շարունակվել է կառավարությունը խոսում է կառավարության անվտանգության հետ կապած Որևէ բարեփոխման հայեցակարգ չկա առաջին կետով գլխավոր շտաբում ինչ-որ փոփոխություններ։ Զինված ուժերում տևական ժամանակ ամենաբարձր պաշտոնների
թեր նշանակումներ, թեր լրացումներ, առիթ ունեցել ենք Փակնիստում ասել։ Այսպես զինվաճուրերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ, շտաբի պետի տեղակալի պաշտոնը 10 ամիս եւ հիմա էլ Թափուր է, հետախուզության պետի պաշտոնը։ Ձեր ժամանակը սպառվել է։ Թափուրը 1 տարի։ Հայ Մանուկյան, լսում եք։ Ձեր ժամանակը սպառվել է եւս 1 րոպե։ 1 րոպե։ Բայց շատ երկար կարող խոսվել։ Կառավարությունը ամենասկզբից ասում է 50 դավաճանության դեպք է։ Վերլուծություն եղել է, ինչի է դավաճանության դեպքերը վերջին 2 տարին շատացել։ Վերլուծություն, եթե լիներ, կհասկացվեր, որ այլևս կարմիր գիծ երկրում չի թողնվել։ Մարդիկ տեսնում են, որ ազգային ժողովում կարելի է հելնել ամենավերջի ադրբեջանական թեզերը ասել։ Արցախցիներին մատ-թափ տալ, ասել Արցախը դե Ադրբեջան է։ Մարդիկ տեսնում են, որ Ալիևի հայտարարությունից մի քանի օր հետո Հայաստանում կարող են հանգիստ ասել, որ 11,000 դիզերտիր է եղել։ Մարդիկ տեսնում են, Ալիևն ասում է, այստեղ ասում են, հա, բայց իրականում որքան էլ Նիկոլ Փաշինյանը, որքան էլ այս ազգային ժողովի ամբյունից, մեղադրեք զինվորական, հրամանատար, տարբեր անձիկ, դավաճանության մեջ, մի շաբաթ առաջ Պաշտպանության բանակի հրամանատարի, նախկին հրամանատարին էիք մեղադրում արդեն Ադրբեջանի հետ համագործակցության։ Դատը կլինի, կպարզվի, որ սուտ է այդ ամեն ինչը, մեղադրանքն էլ է սուտ, բայց պետք է ասեմ անկեղ, ինչքան էլ մեղադրեք, ինչքան էլ մեղադրեք, նաև հիշելով ձեր հոդվածը, ինչքան էլ մեղադրեք, պատմության մեջ հիշվելու է ժամանակաշրջանը Նիկոլ Փաշինյանի դավաճանության շրջան։ Դուք ասում եք, մենք ենք մեղադրում, դուք են մեզ եք մեղադրում, բայց ցավոք սրտի այդպես է։ Ավարտեք ձեր ժամանակը։